Բալուս ճամփորդներ։ Թռանք աերոպորտ ժամը 5-ից 10 պակաս, մենք 5:55 պետք է թռնենք։ Թռանք։ Մի ժամից թռնում ենք։ Հագրտենք ելնենք։ Գնացինք։ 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 Ելել ա մեծ ճանապարհի։ Ուղիղ 5-ն ա։ 10 րոպե։ Տնից հասանք աերոպորտ։ Մեզ մնացել ա ուղիղ 25 րոպե։ Գետը փակվի։ Նստեցումը։ Հենց արագի մեջ ներսը մտնենք։ Հələ պիտի այս ընթացքում հասցնենք tax free կա վերցելու Վարդանի տաբլետի փողը։ Ավելացած արժեքի հարկը։ Գնացինք։ Երևան։ 4:15, մի հատ ռեյս, մի հատ 3-ին, չէ, 9-ին, Fly One, 5:55, Աթենք, 5:30։ 4603 that the gate is changed. New gate number 11 downstairs. New gate number for Wizz Air Tel Aviv 11 downstairs. 10 րոպեից մեր գետը փակվում է, կվազենք։ Արարագի մեջ անցել ենք, հերթ էր, որ գետը փակում է, անցնում ես, թափով գալիս ես առաջ, օրենքի մեջ է էլի տենց։ Պետք է շուտ անցնես։ Զարդարել է, ինչքան որ տարածել է։ Նայենք մեր գետը որտեղ է, Գյումրի։ Գետ 12, 18։ 18 է։ Հա։ 4631 με προορισμό τη Θεσσαλονίκη. Παρακαλείστε Հեսա մեզ էլ են կանչում։ 44 για επιβίβαση. May I have your attention, please? Passengers traveling Արեք 18-ը ներքև ենք իջնում։ Sorry, φίλε. Φίλος. My friend. Sorry. Πάμε. For YouTube. Yes. Sorry. Հասանք Գյումրու ռեյսին։ Այս քանիսն ենք մնացել, մտնենք ներս։ Մնացել ենք ես մի քանիսս։ Բաբա աղջիկ քնելու ենք, մնանք քնած։ Հեսա կպատմեմ ոնց է ելել ժողովուրդ։ Նարիկի դուխին է ճարան։ Վազելով ենք եկել։ Իմ դուխին կտամ 20 եվրո։ Եկավ մեր ավտոբուսը։ Ոնց որ քիչ ենք, շատ մարդ չկա։ Շատ մարդ չկա, քիչ ենք։ Ժողովուրդ, միշտ հիշեք, ապահովությունը լավ բան է։ Երկու հատ բուդելնիկ էր դրել, լուսամ որ 4-ին զարթնենք։ Հետո պարկել ենք քնելու, ասում եմ, բեր մի հատ զապաս էլ ես տնեմ։ Լուսոյին չխփեց, իմը խփեց։ Մեկ էլ բուդելնիկս խփում ա զապասով 4 անց կես։ 15-20 րոպե դուրս եկանք տնից։ Մնալու ենք ստեղ։ Դե չէ, հիմա քնած էինք ավեսի։ Երեկ այնքան ենք քայլել, Բուդիլիկն էլ էր հոգնել, չէ՞։ 14 կիլոմետր քայլել ենք, քնել ենք։ Գյումրեցիները։ Սա գյումրեցի են։ Գյումրիի բնակիչ են, ինչ տարբերություն։ 80%-ը ռուս են։ Ռայնի չասեմ։ Մենք անօրինական նստենք։ Երկու ժամ, ուղիղ 2 ժամ ենք թռնել, բայց ինձ թվում է մի քիչ շուտ կիջնի, հա։ 2 ժամ ասում եմ։ Տենց կեսի չափ լծված են։ Կեսի չափ։ Ցանումները շատ է, դրա համար մի քիչ ուշանալու է։ 2 ժամ։ Մրսում ես։ Բայց իրոք քամի ա փչում։ Է, լավ էլ լեփլեցում ենք։ Լեփլեցում։ Կեսից մի քիչ շատ։ Գնացինք, 5 րոպես կթռնենք արդեն։ Շարժում ենք երևի։ Մեր տեղերը մեկին 29-ում է, մեկին 23, մեկին 14, մեկին չգիտեմ որը, բայց նստել ենք երեխեքի երկրորդ համարի տակ, մենք չորրորդ համարի տակ։ Սենց էլ ապրում ենք։ Please direct your attention to the cabin crew as they will demonstrate the safety features of this aircraft. Cabin crew, take off. Մենք ապրում ենք կյանք առանց ընկերների կորած, բայց քեզ հետ կողքիս վախ չունեմ հիմա ես։ Կյանքը հեշտ է, մեր աղոթքներում մենք ասում ենք, և լավագույնը ցանկանում ենք քեզ ամենուր։ Արյուն չենք բաժան, բայց ընտանեկան ենք, մեր սրտերը միացած են, ուժեղ և անկոտրում։ Ընկեր իմ, երբ ընկնես, ես այստեղ կլինեմ, միասին կանգնած ենք նրանց դեմ, ովքեր մեզ դեմ են, միշտ կպայքարենք, նրանք չեն հաղթի, կողք կողքի, մենք լույս ենք ճառագայթում։ Ամեն բուրմունքի և արցունքի միջով մեր կապը ուժեղանում է տարիների ընթացքում։ Ժպիտներ, հիշողություններ, ճշմարիտ սեր, կյանքում ոչինչ չի հավասար ձեզ։ Արյուն չենք բաժան, բայց ընտանեկան ենք, մեր սրտերը միացած են, ուժեղ և անկոտրում։ Ընկեր իմ, երբ ընկնես, ես այստեղ կլինեմ, միասին կանգնած ենք նրանց դեմ, ովքեր մեզ դեմ են, միշտ կպայքարենք, նրանք չեն հաղթի, կողք կողքի, մենք լույս ենք ճառագայթում։ Աղոթքներում միշտ հիշում ենք քեզ, բարձրացնում ենք քեզ, կիսում ենք կրակը։ Աշխարհը որքան էլ մեծ լինի, մենք միշտ կանգնած ենք կողք կողքի, միասին մենք կհաղթենք։ Ընկեր իմ, երբ ընկնես, ես այստեղ կլինեմ, միասին կանգնած ենք նրանց դեմ, ովքեր մեզ դեմ են, միշտ կպայքարենք, նրանք չեն հաղթի, կողք կողքի, մենք լույս ենք ճառագայթում։ Ավելի քիչ սրեց ապերը։ Բարի գալուստ Գյումրի։ Եկանք Գյումրի։ Շատ հավես։ Հեսա մամաս մեզ դիմավորում է։ Մամայից կարոտեցինք։ Dear passengers, welcome to 10 անց Gyumri. 2 Our րոպե program իջել ենք։ local time is 10 minutes to 10 a.m. Please remain seated with your seatbelt fastened until you are sighted to may fall out, causing injury. Do not forget to check your seat pockets and your personal belongings that you may have brought with you. Please keep your electronic devices tilted to flight mode until you are within the aircraft doors. And remember that smoking is still prohibited Էսի until you the ապերը smoking Ֆրանս area որ նկարեմ, outside of the էն մյուս terminal կողմը։ building. Today's sector. Այնտեղ ինչ որ բաներ են անում, սարքում են, մաքրում են։ Բարի գալուստ։ Բարև ձեզ։ Բարով եկան։ Գյումրին է մաքուր օդով։ Դե մեր քուրիկը Կիպրոսից է եկել, թևերը բաց։ Իսկական։ Մենք չենք սենց տաքացնել։ Դե մեզ Կիպրոս, բանա, Կիպրոսի եղանակը, այնա մեր քուրիկը կարճաթևը։ Բարի գալուստ, Շիրակի մարզ, իմ աղջիկ եկա հայրենիք։ Հələ բռնի, Արտա ջան։ Երևի Արտիկն է իմ անգալիչ կտա։ Չտեսա՞ր Արտիկը։ Մի քիչ ենք։ 2020 թվին թռել ենք Մոսկվա, ստեղից 25 թվի վերջին եկել ենք Լառնակայից։ 20 թվի հունվարի 1-ին։ Հունվարի 1-ին։ Չէ, 2-ին կնայես։ 2-ին։ Այո։ Նայենք, սիրունացել ենք, տես, այն ժամանակ սենց սիրուն չէր։ Լավ, ստեղ անջատենք։ Նայ, հələ ետից գրուպեն թողես, փախավ, հա։ Մերսի, հաջողություն։ Բարև ձեզ։ Զոհրաբ ջան, եկար։ Բարի ջան։ Բարև եկաք։ Արո ախպերս։ Մամա ջան, ես քո ցավոտ բարև։ Մամա, մամա ջան, մամա ջան, մի տարի ես չեմ տեսել։ Մամա ջան։ Գյումրի հանդիպեցինք։ Վերջապես ընտանիք ունեմ, ժողովուրդ։ Ընտանիք հավաքվենք։ Կավրակին։ Привет։ Կերած մազեր տանուր։ Մամա ջան։ Ինչ ես լացում եկա, նախարդ եկա։ Հա, ապ ջան։ Դե լավ է, շուտ եք եկել, ասում ես ճամփեն ես։ Շուտ, զանգի նոր ենք։ Հա? Դե, այ, գնացինք դուրս։ Լավ է, եղբայր, շատ հավես են, հանգիստ։ Նորմալ։ Հա, հա, հա։ Հա։ Մամա ջան, մեր մեջ դարձել Հայաստանի Հանրապետության ակտիվ քաղաքացի։ Նայ, եղբայր, գնացինք, եկանք Շիրակի մարզը։ Բարի գալուստ բոլորին, ժողովուրդ ջան։ Սես Գյումրվա օդանավակայանը։ Ելնենք երկրի գլխավոր դուսը մի հատ մաքուր օդ շնչենք։ Գյումրի ոնց էլի մաքուր օդը։ Օլալա։ Պայծառ անուշ եղանակ։ Վահագ ջան, ես քեզ բանակ չեն տանում։ Պավեսկա չեն տանում, էլի։ Մոռացել եմ, իսկ պետությունը ինձ բանտեղ չի դնում։ Սրուսկում բան ունես էլի։ Չէ, ոչ։ Ռենտգեն։ Էդ բանը, վերջի բանը, դիֆտերիան։ Մնացել եմ, մնացել է զանգեն։ Էլ չեն տալի։ Դե հիշենք զանգեն երևի։ Գուբ ջան, դու լավ ես ախպերս։ Հա, հա, ոչինչ, արդեն լավ։ Շատ պինդ ես հագնվել, տաք պայ քեզ, ճիշտ ես անում։ Նորմալ, հա։ Այդպես, եղբայրս։ Լավ, պարզ եղանակ անգե։ Լավ ցուրտ է։ Հիմա շուտ է։ Հա, գիշերուց։ Առավոտ էլա դեմս բան չէր երևում, բան էր, ավտոյի։ Մամա ջան։ Մամա, ես կարոցել ենք անար տեսել երկու ամիս է։ Մամա ջան։ Վա, մամաս կարոտել էր մեզ։ Մենք էլ մամայիս։ Սան ջան, ինչ քեզ չենք տեսած։ 4 հոգով կայնած։ Սանո, քեզ ասել ենք կբերես։ Ուրեմն էսպես Շորը փոխել եմ։ Բա ասեցինք Նոնային բերի, հետո քիչ ես բերել Նոնային։ Բան էր, բայց Նոնան ասեց կգամ, չեկավ, բայց։ Նոնան չի եկել։ Սարս նայում ենք դրանը, դրա համար ոչ ոչ չէ։ Եկաք մտքիցս չանցավ, որ Սիման կա մի հատ։ Ինչի մեր տարավ կերտանք։ Մեր դաշտը ավելի մոտիկ է։ Բերեք եթանք Երևան։ Ոչինչ, ոչ։ Լսի, բայց բանը, նստել էի իմ աջանը, որ Արարատ լեռը տենամ, այլ հետո ասում եմ, ախ, Գյումրի ենք, եթե կարող է չերևա, բայց լավ էլ երևում էր։ Հա։ Երևում էր, շատ էլ, հա։ Չէ, երկուսն էլ երևում էր։ Չգիտեմ, ինչքանով եմ։ Արագածին պիտի նայես, Արարատ էլ։ Համ էս կողմ էինք նայում, համ էն կողմ էինք նայում։ Երևում էր։ Վահագն ջան, всё։ Եթանք քավորից տուն, ախպերս դու օպերացիա ելած ես դու ակուրատնի իրար արի, վրազ-վրազ գործողություններ մի արա։ Նարան կնանիքին տարան Սանոն իրա երեխեքին։ Ես էլ չեզոք։ Մենք էլ Վահագ, գոյով ես, ես սիդենիկը որտեղ ես տարել, խիղճդ կդրվի, ավտոյի հետևն ա դրել, արա։ Հարմար է, Համջան, այս αεροπորտը բացվի։ Ընկեր ջան, հարմար է, 16 եվրո եմ առել այս տոմսը։ Այսպես է, դες αεροπորտը արդեն ռեյսերը բացվի, շատ հարմար է մեզի։ Էստեղ բերում են բանը, վիզերը բազավորում են ստես Հա, անագետները։ հա, հա։ Ստեղից արդեն կթռնեն դես ու դեն։ Ինձ կթվա գալուղ տարի արդեն երևի Եվրոպայից է իջնել, Գերմանիա, Ֆրանսիա։ Մինչև, հա։ Ա, մինչև հիմա ամեն ինչ նորմալ է։ Իսկական հայկական ձևով ենք եկել դիմավորելու 4 հոգու 3 ավտո։ Հետո գիտես որ նայես ավտոյի համար, որ բանը բարձր է, ասենք չոլը մոլի վրա։ Ասել բանը, բայց բանը ֆելգի։ Քավորակին քաղցրավենիք ենք վերցնում։ Դա ինչ պիրաշկիներ են, մամա ջան։ Հին հայկական պիրաշկի։ Հա, վերցրել եմ։ Չէ, հա, Քավորն ասում է, հիմա տատիկը խմորեղեն, ասում եմ, ես չմենակ կաթա եմ, այսօր էլ թավեր կաթա վերցնել։ Մի հատ բան չես կարող մոտը Չէ, պետք է չխոսաս, մամա ջան, խոսում ես, ընկնում ես կրակը։ Զգացի, որ արդեն տենց է բաներում։ Իհարկե։ Ես գիտեմ դու Վարդանենց հետ ես, այ Վահան։ Քավորից տան մոտն ենք։ Ապերեսի որ մայլեն ենք, Գուգ, 53-ը, 58-ը, ես 58-ն ա։ Քաղցրին իմ այս տունը որտեղ է, նրանց Կագո Գուգայենց խանութի մոտը բայց է։ Այս քարով շենքերը սիրուն է։ Շնաց էն էլ ա քարով, բայց այս քարի տեսքն ա լավ։ Էսի սովավարած ա։ Տաք հաց, հացաբուլկ եղեն, անուշ հոտ, առաքումով։ Սանյանին ինչ հակ ֆրֆրան։ Գնացել են Հայաթը։ Ընդ չենք։ Սանյան ջան, հեսա Համար Գուգոյի տունը որտեղ է, ախպեր։ Թխվածքա բլիթը, թխվածքը գնան դե ապեր, գնան։ Թխվածքա բլիթը վերցենք եթանք։ Կա զայրատկա ունես ապեր։ Ինչքան զայրատկա ունես։ 172 կիլոմետր երանք զայրատկով քշենք, 307 կիլոմետր բենզինով։ Հա, ինչ ենք անում։ Մի երկու հատ թխվածքա բլիթ վերցի, Ես ասում եմ, չէ, չի կարող տեսնել, ես սխալվեմ, տես։ Չէ, մենք տեսանք ձեզի, որ դուք հետ էիք ֆրացել, ուզում էիք գայիք։ Հեռախոսի բանը, ուզում էի զանգեի Սանոյին, էլ ասի, որ չեք եկել, ուրեմն դե սպասում եք։ Կարաս ֆրաս, արդեն վաղն է։ Սա չորս բոլորը կամերա է, տես ավտոյով, որ մի տեղի կպար, ուրեմն ամոթ է։ Մի քիչ երկար որ կայնում ես լույս, ճոգում ես, որ ցուրտ է։ Այ ցուրտ է, արևս է։ Երեխիս կուրտկեն բերել ենք, ավտոյի մի քոսապոկներն էլ ենք բերել։ Կուրտկի, հա, դժվար կուրտկի հարցը չի, ուղղակի ցուրտ է։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն, համով, հոտով, հոտ ա գալիս դից։ Քաուրակին քշի։ Տանեմ Հակոբի մոտ էս բալանի սարքի մի հատ արեշ։ Հա։ Չէ, երևի էլեմենտից է։ Էլեմենտը երկար վաղ նոր մնવા չի, նստում է երևի։ Կլոր, կլոր տափակ բան է, հա։ Ապեր, Կիպրոսի արև ենք բերել հետներս։ Այ։ Լիքը ապրանք կա խանութը ծախել, չէ՞։ Մատ իմ սումկեն հանի չանդակից։ Այդի, այդի հանի։ Հա։ Ուրիշ բան պետք է լուսոստից։ Քյատ։ Չէ։ Քյաթիկ։ Շունը, շունը լավ է։ Քոնը բենզին ա վառում։ Չէ, ա, քոնը չի։ Չես աս քոնը։ Սան ջան, մենք փորձել ենք խելով։ Եկանք խաղողի տուն։ Եվ որ ասում են, հա խաղողի տուն ես, հա, ապեր։ Մերը, մերը Մի քիչ եմ խառն է։ Ապեր, հենա խմորել ենք ալ, բերել ենք այդ կամով ուտելու։ Բայց կան լավ կյան։ Շատ լավ կլիսի։ Մաքուր։ Տարա, Սանոյ տապշկատաս, մարջան։ Հայ, Նարա ջան, էլի նորից պատահ։ Բա, մամաս։ Մամայիս գործն ա, խաղողի կնոջը նվեր գործեց։ Մամա ջան, ինչքան ժամանակում գործեցիր եսի։ Էսի, բանը, արագ-արագ գործել է, մոտ 2 ամիս երևի, 2-3 ամիս։ Հատիկ, հատիկ, մամաս։ Ով հիշում ա, ով նայել ա, ով հիս վիդեոներին ներկայել ա, կհիշի։ Մամաս գործեց։ Եղել, խոստացել եմ, պետք է մի հատ խաղողիս համար, Մարիամ Աստվածածին պետք է գործեմ ամբողջ։ Մեր մերը գործի։ Գործեմ, որովհետև այն որ արել խաղողը, ոչ մի Այո, մամա ջան։ Լավ էլ անուշ եղանակը։ Լուսո, բան, սենց։ Մի հատ մզի, մի հատ վարդան։ Սենց։ Մատ, բարևներ։ Հələ տես ինչ տղա է եկել։ Ինքը և իր գեղեցիկ ընտանիքը։ Արի, ապ ջան, արի։ Կնոպկեքի տեղը իմացար որն է սխմելու։ Սոնայի աղբերը, Արսեն աղբեր։ Գյումրի։ Արսեն եղբայր, արի վերև։ Արսեն, քեզ տենալուց միշտ տենց, բանը, յաշիկը ձեռը տեմ տերել աղբեր։ Բարևներ բոլորին։ Բարև, հոկտեմբերյանի խաղողով լի սիրուն դա։ Օրա, էն մեկ, էս մեր յաշիկն ինչ ա։ Բարև, ապերես։ Ո՞նց ես։ Բարև, քուրս, բարև։ Լավ ես։ Բարև։ Բարև եկաք։ Ընկերս։ Ասում է։ Արի, արի, սարի առաջ։ Արսեն։ Էմա։ Սոնայի։ Եղբայրը, ես էլ Համլետի մաման եմ, Գուրգենիս, Դե մեր սիրուն տղա, մամա ջան։ Սոնան ա սիրուն, թե ինքը։ Սոնա։ Բարև ձեզ։ Բարի գալուստ։ Էսի սիրուն աղջիկա։ Հա, այ սիրուն, այ աղջիկը տղեն սիրուն է, չէ՞։ Հա, գնացեք դες։ Նայ, տես ինչ սիրուն ա, ահա, տես ինչ սիրուն ա, քաշել ա պապային։ Բա։ Բայց նման է Մո պամադան է։ Սես պաչեմ, լավ, հա։ Արի, լավ, ցավը տան, ոնց ես։ Էս բան նափերից ա։ Երևանից եք գալի։ Այո։ Շատ ավանի արաղն, հա։ Դե գիտես, շատ է, էդի կլինի մի 80 գրադուս։ Չէ, մենք չերես։ Չէ, իրանք Երևան են։ Հոկտեմբերյան ենք։ Իրանք Երևանցի են, մամա ջան, էլ շատ այդպես կենտրոնոտ տեղ է, էլի։ Փեթակոտ տեղ։ Փեթակ Սուրմալու։ Սուրմալու։ Փեթակոտ։ Նստի Արշ ջան։ Հետո ոնց եք։ Լավ ախպեր ես։ Այ ես այսօրվա շոֆերը ես եմ ապեր։ Բարի օր։ Հազար բարի։ Տանք նրանք։ Խաղողը սուր ա բերել։ Այստեղ էլի ենք եկել Փարվանանը։ Անենց պարիատ մի ցրտոտ է։ Ժողովուրդ, նայեք, նայեք, քանի աստիճան ցուրտ ունենք։ Հələ մի րոպե։ Ցուրտը ցուրտ չի, 1 աստիճան է։ Գիշերը 8, 7, 6, ցերեկը 4, 3, 5։ Սկավառակները։ Աշխատում է, էլի, իրան։ Լսի, Համլետ, Էս չեն կարող։ Հա, չէ, ճիշտ է։ Համլետ, էն հյուրանոց գնացել։ Լավ ես։ Լավ, դուք լավ եք։ Լավ, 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 լավ։ Կմիացնենք հեսա։ Կամ միացնում ենք ջանք, մեզնից լավ շուխուր չի։ Հա։ Որ պետք է լինի, կասենք սա։ Շատ լավն է, շատ։ Սանոյից։ Սանոյից հարսը շատ լավն է, շատ։ Բարև, բարև։ Նորից։ Շշով է, թե Շշով է, հենց կրակի վրա խորոված արած։ Հա։ Նորից քանի շիշ ուտվի вообще։ Կանաչ պետք է, պամիդոր պետք է, չէ։ Միասնոյ։ Միասնոյ տնական թե պետական։ Նականը մեր ունեցածն է։ Տնական, տնական։ Ամեն ինչ տնից։ Թթու անպայման այն լեզվից ունեք, լեզուն սարկած սպիտակ սոուզով տակ։ Իհարկե։ Նորից։ Մի հատ մոստրիկ է, նարա։ Նստենք խաղողից լիցը բաժակն բան խմենք, մի հատ խմեմ ընկեր հետը։ Կապոտ մապոտ բերեն։ Հեսա կամաց կամաց երեխեն հետ գալիս է։ Այդ երեխեն որ տեսից գալիս է, ես գիտեմ մրսվելով է գալի։ Հեսա գալիս են ասեց։ Կանաչ մար կարելի է գալը։ Չէ, սա Չես ուտում, չէ։ Ոնց չուտես խաղողը։ Մենակ։ Խաղողը պիտի ուտես, որ երկար ապրես, չէ՞ իմ աղջիկ։ Հավաքվեցինք արդեն։ Գրուպեն հավաքվեց։ Սանո, խաշլամա, պուղլամա, ինչ։ Ինչ որ զակասես տվել է կուտեք։ Ես կուզեմ սերդովը։ Չէ, չէ, ինչ որ զակասես տվել կուտեք։ Էս սրանք զաբուրը տալիս պանիրների դեմը չերևա։ Ես մենակ պանիր չեմ ուտել, էլի չէ, որ ձեզ մի ձեռը կուտամ, չէ, դե չէ։ Չէ, այս ջոգում է առնում, բերում է իր համար։ Հա։ Այտենց։ Չնայած կարող եմ Վարդանենք էլ։ Էսի խաղողը։ Ապրեք։ Քչուճ ա։ Բա եկեք չուտենք, սենց սիրուն է։ Ես հիմա կասեմ, Գարի թիակը։ Կտեսա մոտիկ։ Էսի ոնց որ բաղ չա։ Է, բանը Սոնա ախպեր, էս ինչ լավ տղա է, ինչի Ինչի թողել կապուն Ասլանից։ Ահա, բա տեսա։ Յա, ախպերը լավն էր դրա համար Սոնային ուզե։ Տենում ես, ապեր։ Բա, բա, Արմեն ջան, լավ ես, Երքին ջան, ինչ կա չկա։ Էս քոննա իմ աղջիկ է։ Կարանք մենք էլ ուտենք։ Չէ, չի։ Նոնա ջան, դու ես ուտում, քո ախորժակն է իքի վիրուս է։ Իմ ախորժակը։ Կերեք, ախպեր, ես չեմ ինչ կապ ունի, որ կարևոր է ախորժակ ունենաք։ Ես նոր զանգել ասում եմ, բա ես ուտել չեմ, դե լավ, չէ, գալիս ես էլի։ Ասեմ, որ ով չի ճանաչում, Շատավանի Արմենի գեղեցկուհի Սոնայի աղբերն է։ Դե բնականաբար աղբոր կնովն է։ Աղջիկը կպելը չես գալի Երևան։ Առողջություն, գործերը թող լավ լինի։ Շնորհակալություն, որ եկաք, ապրես, կյանքիդ մեռնի։ Որ Հա։ Հա։ Ով ընտիր խաղող է ուզում մեծ պարտիայով, դիմեք Շատավանի Արմենին։ Ասում եմ, ով ընտիր խաղող է ուզում, դիմեք։ Հա, անպայման, բա ոնց։ Շատ խաղող։ Ընտիր խաղող։ Դե գնացիր աղբերս, խաղեց արտան։ Հաջող մեռն ջան, ապրեք որ եկաք։ Լավ տարի, ուրախ տարի լինի։ Հաջող։ Եկաք բարով, հաջող աղբերս։ Պստլիկ ես, սիրունիկ։ Շատ լավն ես։ Ուրախ տարի։ Մի հատ ձեն ան, էլի, որ հասել ես տուն։ Եղավ, ցավը տանեմ։ Կարե, նամակ, կարե, Եղավ։ Հաջողություն դե աղբերս, հաջողություն։ Հաջողություն։ Ծախիդ։ Չմրսիկ, հա։ Երեկան կեսքան ավտո չկար։ Հա, եկան լսում։ Լիքը, հա, ստեղ լիքը։ Սանոց է, փաստորեն մենակ դու չես Լիսյան քշում ստեղ։ Հա, ստեղ մի զանգես։ Սանոյին Լիսյանից շատ կա։ Զանգիր, տեղ չէ, ստեղ։ Շատ լավ օբյեկտ է, շատ լավ հաց են տալի, ապրեն իրանք։ Բայց ցուրտ է։ Բաժակները չայը, մերը Նոյի թվի բաժակներով չայ է խմում։ Բա, շաքարներ է Նոյի թվի բաժակ։ Շաքար Նոյի թվի երեխեք։ Գծաֆռ։ Էն որ գծավոր ելնում էր, դե կարմիր դեղին, չէ՞։ Սովետի հիմն է երգեք սովետի։ Մենք որ չենք տեսել, գիտենք։ Ռուսական է էսի։ Դա ռուսական շաքարներ կա միջև։ Բանը, մի մեկ ստացել ենք ռուսական հին կարակը, սովետական։ Հին պաշկով։ Երեք աշկից թվի։ Մի նույն են ռուսական դեղին պաշկով կարակը երեք մեր խանութը կար։ Լենինը նկարն ա վրա։ Չէ, Լենինը չէր, սովետական, սովետի Մուրճում ագավը։ Այս Լենինի չի նկարած։ Չէ, չէ, դեմը պաշկեմ փոքր։ Սանո հիշում ես, մենք որ դասի ենք եկել։ 70 կոպեկ էր։ Սենա 70 կոպեկ։ Այդպես բան էր առաջ։ Չէ, դե Մենք որ դասի ենք եկել, շաքարը մեծ էր, ապեր չէր հալվում ժամերով։ Արա ժամերով չէր հալվում։ Մինչև ենք ամեն կամ չայ թափեր վրներս չենք եկել դասի, առաջի ժամը ուշանում ենք։ Ապեր էս սենյակը ոնց է կոչվում։ Տատի տունը։ Մե տատի տունը չի, բա ինչ է, եկել ենք չենք ուզում եթանք, նայ։ Տատին կա, տունը։ Ես որ համեմատում եմ Էս շիֆաներկի տարիները ինչ լավ էր։ Էս շիֆաներկի տարիներին պապս կար, տատս կար, այնքան մարդ կային, հələ չհաշված այն ռադիոյի։ Մենակ ռադիո չէ, դի բանը։ Պլաստինգա էլ է։ Մամա ջան, ասենք շնորհակալություն, որ ախպերս քեզ առողջություն։ Շատ համով էր, շատ լավ էր, շատ հաճելի մթնոլորտ, հարազատներով։ Էս հələ անկոսները որին։ Ելնենք ամեն մեկս ճամփորդենք մի հատ իրանց տներով։ Դու ես պապ տեղա, չէ՞ սա։ Դիվանի վրա որ մի քիչ էր, ես նոր ելե պարկել էի այդտեղ, մի քիչ որ մնայի պարկած։ Ես էլ չի երթա։ Հա, էլի։ Կամաց, կամաց, ոչ շարժվեցինք, գնացինք տներով։ Տակ, տակ, Ցուրտ է։ Գնացինք դե ախպերս։ Ջան, Աստված հետները։ Հասակ մի հատ կրի, տուն եք ասը։ Հաջող անեմ, ոնց է սաղում է բանը։ Տպավորություն մենք իրար մեջ ամիսում։ Օրը կտկտում ենք, հա։ Վաղ ջան, տեղը վրա ստե։ Տեղը բացի, որ բանը խաղողը տնից դե։ Սրանք դրեք մեջը, խաղողին տեղ թողեք։ Մեր նստենց կողքս վերջը։ Այ, ասես բակ ելնի։ Ես ինչ ցուրտ է, բալան, ես ոնց եք ապրել դուք ստե։ Բա, շատ, այդ շատ հաչի։ Արի ես կողմից նստեմ։ Իսպես բան կեղնի։ Ահա, լսես։ Եկանք խոսքով, եկանք հասանք։ Հասանք, էսի վերցնում ես, ահա։ Դավթաշեն։ Կարադե ցուրտ է։ Դուր, վայ, վերնում ենք տուն, մամա ջան, ինչ շուտ։ Մեր տան բնակիչները շատացել են շենքի։ Էս վերցեմ։ Ահա, մամա ջան։ Զարիկը պետք է հանենք։ Ամեն։ Եկանք տուն։ Արան, դուք ավտով եք եկել, Չէ, ինձ որտեղ կայացնեմ։ Վայտոնով։ Կանչի լիֆտը։ Հետո այնտեղ։ Այսի։ Էսի։ Դա դու գնա, դու վերջ գնա, մենք գիտենք։ Էդ էլ չորերն է։ Նա որ բան կմնա առավոտը կիջնենք, այնպես չէ որ։ Հիմա այն հետևին է նայում, ինչա, էսի ումն է, պապայինն է։ Չէ, չէ։ Էսի այն կոժն է, կմնա կապա։ Վրայից կերեք թո թեթև լի։ Ինձ որ վեգալմուն չէի տալ։ Չէ։ Հələ լավ այս լիֆտերը մեծ են, շատ մարդ է տեղանում։ Այս ինչ զիբիլ են իջնում ես շենքի մեջից։ Ստերի ակվարիումը ուր է։ Աչքից չեն դնելու։ Եկանք մեր մոր տունը։ Դե ռեմոնտ են անում, փոշի մոշի կա։ Ես մեջ չտե, դուրսն է։ Եկանք, բարով եկանք մեր մոր տունը, հիմա։ Մամա ջան, լավ է տաք է ներսը։ Հա, տաք է, տունը տաք է։ Աստված, Աստված ձեզ։ 22-ի չափ է։ Հոպ, աս չելնենք դուրս, փոշի կլինի։